Alo Ժողջյան, ձերետադավոն, այսօր մենք խաղալու ենք ռեյտինգ, շատ կուզեն այդ թող մեկ անեն, որ տենակ իշկ ստացվի։ Այսօր ուզում եմ նախ ասեմ, որ այսօր շաբաթ օրը ժամը 10:11-ը, ինձ թվում է 11-ին կամ 12-ին ես կմտնեմ ստրիմ ու կխաղարկեմ ալմազներ, մնում է դուք օնլայնը ապավեք, մաքսիմում 25 օնլայն, մաքսիմ 25-20 օնլայն, ու կուզեմ այս վիդեոյից հետո, որ դառնանք 830, Բլիզ դրան մի հատ 20 ռուբլի, եթե դառնա 830 միջև, այդ մի քանի վարժ մի քանի մի 4 հոգի։ Այս պայտիկցան հեսա կոնքրետ ասեմ մի վարդյան ժողթյան միջև խաղը մտնելը, որպես կոնքրետ ասեմ։ Հրաման, հա, այդ 4 հոգի ամենում ու Այն ժողջան մնում է ունենի այսօր պարապեն ամբողջով ինձ թվում է ոչ մեկ էլ սաղմե պարապեն այսօր դաս չկա էլի ինձ թվում է երկար կմնամ ու լիքը մարդ կգա ու պլիստրին ինձ ասեմ մի որոշ ժամանակ անց ես այն ծնունդն է գալու կիրակի օրը ընտրում բայց օրը չեմ ասի ով որ գիտեն թող արդեն իմանան այդ օրը մտելում ես կոնկուրս եմ անելու այդ օրը եթե չստացվի մյուս օրը կմտնեմ կոնկուրս կանեմ ալմազների Պլյուս դրան, եթե միջև այդ հասնենք 1000 կամ մաքսիմ 900, այդ ժամանակ մի հատ 300 ալմաս, ասենց մի անգամից այդ 300 ալմաս կխաղարկենք, էլի չենք կիսի, եթե միջև այդ հասնենք 900, չէ, 950 լավ, եկեք, ոչ 1000, ոչ 950, որտեղ եղածը մի 120 հոգի է, էլի, ինձ թվում է միջև այդ կհասնենք. Մենք արդեն իշնենք, ուզում եմ իշնեմ ստեղ այդ կոտատուա, որստեղ հիմնական քիչ մարդ է իշնում, այլ դե այս կայդրությամբ շատ մարդ է իշնում, էլ դիզոստեի չանք, սկանդերը միջևը չմիացավ։ Աշկի ստեսը խմելիսի արդեն երկրորդ վիդիոնը, որ կեսից հարամ են անի խաղում, կամ զանգում են, կամ էլ գալի խփում են արկավ զաժում են, մի քիչ առաջ էլ է խաղացին, մագիոտը բռնեցին զաժում արեցին, ուսկի ֆամասիքսով էի, մեկին խետ կտվի հետո, էլա որ լուտը լնեմ, արա բռնեց զաժումը ծոպտի, ուսկի ստեղ։ Այս էլ մինուս գնաց Իկ Հայ հետևները ոնց է չջոգին Որ դու ծարա, բախետ կան Արա դե լավ էլ է, ժողովուրդ ժողով, զզվում եմ սենց խաղացողներից, արա լստեն է, խոսքի տալիս եմ, խիչ ես մերնում, հարամ է լինում էլի խոսքի, այսի այլ արալում եմ էլ միատ էլ անջատ եմ միասնում, վիդյոմ որ էլի էտ համա չասեմ նորից, դրամար ժողջան, այսի թող միսեն, ձեք էտ միատ էլ մտնենք էլի ռեյտինգ, ինձ թվում է արժի միա սետը փոխել, ժողջան, մեկ էլ ասեք դստանի մագազինից քանի տոկոս անգել, ինձ ընգել է օրինակ եմ 68%, կարի շիտբոքսի հատը 16-ը, 10 հատ կարնում էլի, արդեն 3 հատ էս ուր առավոտ առը 50 ալմաս կան մոտոս։ Այսա վաղը էլի կանեմ 100 ալմաս, կի 7 հատ էլ կվեկալ եմ, 6 հատ 7 հատ, չգիտեմ։ Ու կալաշես քիչ կմնա արդեն, որ հելին 7, չգիտեմ ինչ հակնեմ եմ, որ ինքան շոր ունեմ, բայց դե արդեն այս շորես չի հետաքրում, հեշություններ ոնց որ լինեն։ Հատ շուրվանից այս շորը չեմ հակել, եկեք եսի հակնենք։ Այսի վերջանք եմ եսին որդվինի հատել, մեր հինց էտերից մեր փորձ եմ հիշեմ հավակեմ, այսի չկար, բայց դե այսի եկեք սենց լինի է, կոշիներ դեք էլ եկ այսի դնենք, սյո եկեք սենց լինենք հատել, ինչ թվում է այս մեկը գոնե թոպ մեկը կարնենք, լավ գոնե թոպ 10-ի մեջ ընգնենք, Ու ժողջան 830 բաժնորդի ձեզ ընդհանում է 400 է բաժնում է լիախ իշասնում, մտեք բաժնորդագրվեք, որ խաղապություն անենք, ստեղ ոչ մենք մանքիր ու մեկ է նորմալ խաղանք, որ ձեր համը տիրում գինի էլի, Սի միջև երբ սեմ, ինձ կինան ավտել 11 տրնի, դրամը 10 ասերպսին երբի տրատում տարսում եք ասկերսել է, հետ անոտ մի կիչ մի հրող դորոքի, կիչ համեր չէ մի երբ ենք հարոս ենք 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 ուժեղ ջանկա մոտավոր մի քանի որոշ ժամանականց կարող ունենամ նոր ակաունտ, օրդեսկյա գլավիններով, 7-րով,
7 level-ներով էլի, ու մի հատ էլ ուրիշ account կա, մեջը 3 հատ 7 level-ը, MBS Sorok, բան, մի վարկեն չէր էտ անտիրանը, հա, Sorok Scar, մեկ էլ բանա, Evolution-ի XM-ի, չգիտեմ, RG edit-ը բան, նա սեքին ուղ բակար, ակերին էլի, ես իր արձորները կգցեմ YouTube, եթե շատ բանան եմ ընտրության մեջ մտնաղամ, այսքան շատ որոշ եմ էլի, չջոգ եմ էլի, որով է կալ եմ, այդ ընտրությունի չկարեն եմ կարացնեմ, կգցեմ YouTube, դու կգրակեք որ մեկը մեկը, թե այդպուս է տակերից, ինձ թվում է 3-7 level-ներով ավելի քննակա, բայց դեն այնրա մեջ պրապուսներ են օր, բայց 2-7 level-ը չգիտեմ, մի խոսքով կգցեմ դուք կվիակեք, եթե ես չկարողանամ ընտրության։ Ինչո՞ւ էլի։ Ստեղ մենք չենք, ստեղ մեր վերևը լուտը նող կա, գրանատ, պատրոն, մագազին։ Լազման լավա, որ նավս գիրայա։ Եվ բշտեր չկա, եթե ելնենք վերև է ինսի թվում է, որ ինքը հել է ստեղ բուտա ալնում, դրանատ ու խապստան, այստեղ լուտ է այդ երկիրը, իչել է, ու մին անդրած բայլ է, ստեղը, սաշմի զենքերը վեկալ է, ուզում է բանը, հավա հետ ես, մենակ հետևից զարգ ինչ անի, ով ես ինչ տեղեկը, ստել են ես իվա մարդիկը, որը վրաշին ընկը, ես ինչ է, ստել ուչ է, ինչ են տալել ես սենը, ես ինչ հեկատում, իմ անուս պլազմ է ասեցի, իրեք հետ գրանատ եպ մետ ապտան ենք, չես թվաս որ մարդ, չէ վերև չէ ուղմ աղտես որեց լուխ մետ կպայ, թե չէ լումյուս է կպայ, սյո առաջ ինքիր ունենք, ես տեղ ինչ կամ յունպիկ, ա այս ենք թուլ են էր, որ եկավ դեմիս խտես յունպիկ է եկեք, չէ են պեհին, դվոր եկալ ենք վեսնաց ուզարվուման ենք էլ են, այսը հարջում է բանը մեզ տեղացին կուտել, անում ասա ավ չեշկատ, առի չտամ էլ է, այս է չունում հատում,
ես։ Լիզան լավ է բրինա չեմ անել։ Ավտոմեքենան գնանք։ Սեր կզենքով էր առաջի խաղալ կամ միատ բլիզնի փոխել։ Միատը 4x կարելի առաջնել, կամ կալաշ միատ վեկալել, վես միտով խաղալ։ Միատ մոտ է պետք էլի, որտով լիզեն ամենա ուժեղա աշխատումա տանի վրա մոտ է վրա էլի, մոտը համել փոքրոտը չեն կարա ավելի, դժվարանումա պրից է բրնելը։ Ես վերև մար չի միզեն այդ ատա, դժվար ավայն լինի, չեն դժվար ավայն։ Ստեղ ինձ թվում է ավտո ուշ կարելի է փոխել։ Ես նույն տուղտությունից սկսում կուտենք նա։ Միատ տոն որդեր առջի միատ կարել կարել չորսիցքի սկանը չորսիցք աչերկը դրից տեխորնան տենը կարող է կալաշը նիսկսել նաց ու տեղանք ստեղ, պես ուզացը չի կարող կալար չկա։ Զոնան դեր քանի որ բան չի է գիտնում։ Նա բենք ուսում որ գինենք։ Եսի տրակցին ենք, ես իմ եմ էլ եմ, չի գան հետո վեկալում։ Չորստը, ուրեմ ենք անում ուսում։ Թոք տա շորսին են, չէ թոք տա սիտեք որդում։ Լավա։ Սերիսին են, առջ եկ ես հիրեմ կանտեք մեն վեկալ են։ Ուրդուցեր են։ Այն որ թուլ էր խոտանք տանում, իսկ հիմա ոսկաչ ունի, կարող են ես են ես են ալա վերում են։ Նախոնց է բես կպում է, վեցի որ լևլը լիզեն։ Հելն ենք ստեզ զունայի տաք սպասին գրեմ, զունան դեմ էլ նահանդեղը զունայի մի։ Հանա վուլ խոսկի գլուղ տվի կախումա մոտս բեսամ, հնուս է 44 խպը, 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 զզում եմ սս տուվտությունների, վանը տասամ կամ չի հաշվում կամ չի տալի այդքան ուրոն, լակոտներ արա չեմ ջոգում ինչ եմ անում արա, ռադար է, ջողը ջան մետ քոմին գրեք, որ PUBG սկսեմ խաղալ, ինչ կլի, մետ գրեք PUBG խաղամ, իսկ հիմա PUBG խաղալուց բաժանորդներս կհելնեն, բայց դե էլ որ ՖՖ, բայց որ ջոգ եմ նադել է անում ես իմ PUBG խաղամ։
Ես սպասեք էլի ժողովուրդ, ստեղից ես ես դուր սիգնալը արժիկանը տանեմ ձեր վեկալելը։ Բայց ես նա բորին դզելը։ Կոնկրետ։ Լավելը բանը վեկալն կենանք, եթե տակը ժամանակ չէ կվեկալնք։ Հենց շիող չան։ Լավ, եկեք մի հատ էլ չէ, եկեք ես կանով ավարտենք մեր վիդեոն։ Մի հեսա ժամը 10-ը, հիմա 10:26-ը, 12-ին 11:30-ից կմտնեմ ստրիմ, օնլայնը եղեք, որ բան լինի, հենց ստրիմը սկսեմ, դուք գաք ու մի անգամ սկսենք կոնկուրսը։ Այսօր խաղարկում ենք մի հատ 100 անմազ, մեկ էլ 20 ռուբլի երևի։ 20 ռուբլի հետո 100 անմազ, բայց դե եթե օնլայնը բան լինի, լավ լինի մի հատ 100 անմազ խաղարկենք։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք ես կնարարտեք մեր վիդեոն, ձեր հետ է Դավոն, հաջող սիմբոլոնից տեսություն։